29 թվականն է կարմայական շատ ծանր տարի։ Այս դեպքում արդեն ոչ թե ավարտվող, սկսվող, այլ կգանք ինչ-որ մի կետ, որտեղ արդեն ոնց որ 20 թվին էր և հիմա, աշխարհը այլևս նույնը չի լինի։ Գլոբալ ամեն ինչ կփոխվի և նրանից հետո արդեն այդ էներգիայով կշարունակի տիեզերքը ապրել։ Մարդիկ իրենց մտածելակերպով, տեսակով կփոխվեն, թե տեխնոլոգիա։ Այո, հոգևոր կյանքը շատ ավելի գլուխ կբարձրացնի։ Եթե նկատել եք, հիմա էլ մարդիկ երբ որ սկսել են նայել իրենց ներսը, և դա շատ ավելի սկսել է աշխատել այն ժամանակ, երբ որ մարդիկ հետաքրքրվել են իրենց ինքնությամբ, ով են իրենք։ Ոչ թե լսել են այն կարծիքներն ու կարծրատիպերը, որ միշտ փոքրուց սերմանել են մարդու մեջ, չի կարելի, կպատժվես, դու վատն ես, այլ մարդը սովորել է իրեն ընդունել։ Եվ հիմա շատ ավելի շատ է հոգևորը, քան առաջ էր։ Ես հիշում եմ, երբ որ ես երեխա էի, տաճարները դատարկ էին։ Հիմա շատ ավելի շատ են գնում։